Այսօր Արցախի անկախության օրը Արցախի վերջին նախագահ հասարակական ու քաղաքական գործիչներ, ինչպես նաև հոգևորականներ այցելել են Եռաբլուր հարգանքի տուրք մատուցելու Արցախի համար զոհվածներին։ 33 տարի առաջ սեպտեմբերի 2-ին Արցախը հրճակեց իր անկախությունը խորհրդային միությունից։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը լայնամասշտաբ հարձակում սկսեց Արցախի հանրապետության դեմ։ 2023 թվականի սեպտեմբերին բռնի տեղահանված ավելի քան 150,000 արցախցի այսօր հաստատվել է Հայաստանում կամ հեռացել այլ երկիր, սակայն նրանցից շատ-շատերի երազանքն է կրկին վերադառնալ Արցախ։ Երիտասարդները ակցիային իրականացրել կառավարության շենքի առջև հանուն Արցախի, նրանց ձեռքին Արցախի դրոշն էր։ Լրության րոպեից հետո երիտասարդները սկսել են վանկարկել Արցախ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի և ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանի և Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հետ այցելել է Հերացի ավագ դպրոցի նորակառույց շենք։ Պրահայում սեպտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը մասնակցել է Գլոբսեք համաժողովի շրջանակներում անցկացվող պանելային քննարկմանը։ Ինչպես հայտնում են արտաքին գործերի նախարարությունից, տեղակալն իր խոսքում անդրադարձել է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, այս առումով ընդգծելով դիվերսիֆիկացիայի կարևորությունը միտված Հայաստանի Հանրապետության իշխանության միջազգային սահմանների ժողովրդավարության պաշտպանությանը։ Անդրադառնալով Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, Վահան Կոստանյանը նշել է, որ Հայաստանը փոխանցել է ադրբեջանական կողմին Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի 10-րդ փաթեթը։ Նախարարի տեղակալը վերահաստատել է Հարավային Կովկասում և տարածաշրջանում խաղաղություն հաստատելու Հայաստանի պատրաստակամությունը։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի նախագծում 17 հոդված կա, դրանցից 13-ը նախաբանն ու վերնագիրն անգամ երկրները համաձայնեցրել են։ Շաբաթօրյա ասուլիսում վարչապետ Նիկոլ Փաշինյանն այդ առնչությամբ հայտարարեց, որ հայկական կողմը Ադրբեջանին առաջարկել է համաձայնեցված կետերով պայմանագիր ստորագրել։ Մենք դա հնարավոր համարում, որովհետև ըստ էության այնտեղ արձանագրված են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բոլոր սկզբունքները, ըստ էության ներողություն բոլոր հիմնարար սկզբունքները, և այսպես թե այնպես մենք և երբևէ որևէ մեկը չի կարող ունենալ այնպիսի խաղաղության կամ որևէ պայմանագիր, որ բոլոր հնարավոր հարցերը կարգավորի։ Ինչ վերաբերում է սահմանազատման ու սահմանագծմանը, Փաշինյանը հիշեցրեց, երկրները համաձայնեցրել են աշխատանքային կանոնակարգերը, բայց դեռ չեն որոշել սահմանի որ կողմում կշարունակվի գործընթացը։ Միաժամանակ նաև հավելեց, դրա բազային հիմքը Ալմատիի հռչակագիրն է։ Միջանցքների թեման ըստ Փաշինյանի հակասական մեկնաբանությունների տեղիք է տալիս։ Ամեն դեպքում նշեց, Հայաստանը կողմ է ու ուշագրգռված կոմունիկացիաների ապաշրջափակմամբ ավելին սաբոտաժ չի անում։ Ադրբեջան Նախիջևան հաղորդակցության հետ կապված մենք պատրաստ ենք տրամադրել ճանապարհներ։ Օթային ճանապարհ մենք տրամադրում ենք, ավտոմոբիլային ճանապարհներ պատրաստ ենք տրամադրել, երկաթուղային ճանապարհ պատրաստ ենք տրամադրել, բայց առանց նսեմացնելու որևէ ձևով կասկածի տակ դնելու մեր ինքնիշխանությունը։ Հայաստանը գնահատում է բոլոր գործընկեր երկրների, այդ թվում Ռուսաստանի աջակցությունը, ասաց Փաշինյանն ու հավելեց, որ որոշվել է երկկողմ ձևաչափով աշխատել Ադրբեջանի հետ, քանի դեռ այդպես հնարավոր է։ Կարող ենք ասել, որ երկկողմ այդ ձևաչափը այս ընթացքում որոշակի արդյունավետություն է ցույց տվել, սկսած նախորդ տարվա դեկտեմբերի համատեղ հայտարարությունից շարունակած սույն թվականի ապրիլի 19-ի հայտարարությամբ։ Գերիների վերադարձի հարցի շուրջ Հայաստանը շարունակում է աշխատել, պարզապես մտահոգիչ այդ հարցի ուղղությամբ իրականացվող աշխատանքը չի երևում, ասաց Փաշինյանը և հիշատակեց նոյեմբերի 9-ի երակողմ փաստաթուղթը, որում սևով սպիտակի վրա գրված է գերիների փոխանակման կետը։ Շատ դեպքերում, երբ օրինակ Ռուսաստանի դաշնությամբ մեր գործընկերները խոսում են երակողմ հայտարարության վերաբերյալ, ինձ համար ցավալի է տեսնել, որ նրանք գերիների պատանդների այլ պահվող անձանց հարցը ըստ էության շրջանցում են, որովհետև նաև եթե երակողմ հայտարարություններն են հիմքը և երակողմ հայտարարությունները մենք ուզում ենք արժևորել և կարևորել, պետք է գնանք առաջին հոդվածից, սկսենք կարդալ և տեսնել, թե
ով ինչ աշխատանք պետք է իրականացներ, որ չի իրականացրել։ Արցախայերի վերադարձի իրավունքի դրա անհրաժեշտության մասին ինչու չի բարձրաձայնում օրվա իշխանությունը եւ արդյոք դա համարում է իրատեսական։ Հետաքրքրվեցին լրագրողները կառավարության ղեկավարից։ Միքին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ինձ մոտեցավ եւ հարց տվեց, ասեց. Ուզում եմ դուք անկեղծ ասեք, այստեղ տեսախցիկներ չկան եւ այլն, ուզում եք անկեղծ ասեք, ինչքանով է իրատեսական վերադարձի հարցը։ Եվ ես էլի նույն պատասխանը տվեցի, ասի այն ընկալումներով, ինչ ընկալումներով Լեռնային Ղարաբաղի մի շարք ներկայացուցիչներ փորձում են հարցը ներկայացնել եւ փաթեթավորել նկատին եմ բովանդակությունը։ Ես դա իրատեսական չեմ համարում եւ ես ձեզ չեմ կարող խաբել։ Եվ Հայաստանը դեռ չի որոշել կմասնակցի Բաքվում կայանալի COP29 գագաթնաժողովին թե ոչ։ Փաշինյանն ասում է, ընդհանուր իրադրությունը գործընթացները մտնոլորտն են նաեւ ազդելու այդ որոշման վրա։ Ադրբեջանում խորհրդարանի արտահերտ ընտրություններում Ադրբեջանի իշխող կուսակցություն ԵՆ-ի Ադրբեջանի ներկայացուցիչները մեծամասնություն են ստացել։ Նոր գումարման խորհրդարան է անցել նաև անկախ թեկնածու Պոլադ Բյուրբյուլոգլուն, որ ներկայումս զբաղեցնում է Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանի պաշտոնը։ Հիշեցնենք, Ալիևը ցրել էր խորհրդարանը նոյեմբերին կայանալի ԿՄԿ-ի կլիմայական գագաթնաժողովին նախապատրաստվելու նպատակով առաջին անգամ ընտրությունն անցկացվում է առանց Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի դիտորդների եւ մամուլի իշխանությունների քննադատ ների նկատմամբ ռեկորդային ռեպրեսիաների ֆոնին 100 հազարավոր իսրայելցիներ բողոքի ցույցի են դուրս եկել այն բանից հետո, երբ Գազայի հատվածում հայտնաբերվել են 6 պատանների մարմինները։ Բախումներ են տեղի ունեցել ցուցարարների եւ ոստիկանների միջև։ Տասնյակ մարդիկ բերման են ենթարկվել կան վիրավորներ։ Կազմակերպիչների խոսքով Թելավիվում փողոց է դուրս եկել 300 հազար մարդ, եւս 200 հազարը հավաքվել են այլ քաղաքներում։ Սա վերջին 18 տարվա ընթացքում ամենազանգվածային բողոքի ակցիան է։ Ցուցարարները իսրայելի կառավարությունից եւ վարչապետ Բենյամին Նեթանյահուից պահանջել են զինադատ դատարկ ընկել Համասի հետ մնացած պատաններին տուն վերադարձնելու համար, գրում է The Times of Israel-ը։ Ուկրաինայի մայրաքաղաքի Կիևում եւ Կիևի մարզում օթային ռմբակոծման ազդանշանի ֆոնին պայթյուններ են որոտացել։ Ավելի ուշ հաղորդվել է, որ ուկրաինական մայրաքաղաքում պայթյունները կրկնվել են։ Բացի այդ, պարբերականի տվյալներով պայթյուններ են որոտացել նաեւ Կիևի մարզում, Բորիսպոլ քաղաքում եւ Խարկովում։ Ընդ որում, Խարկովում մի քանի ժամում երրորդ անգամ է հաղորդվել պայթյունների մասին։ Ուկրաինայի ամբողջ տարածքում օթային տագնապ է հայտարարվել։ Հնդկաստանը նպատակադրվել է մինչև 2029 թվականը դառնալ աշխարհի 10 լավագույն զբոսաշրջային երկրներից մեկը։ Հավակնոտ ծրագրի մասին հայտարարել է երկրի զբոսաշրջության և մշակույթի նախարարության ղեկավարը։ Այժմ հանրապետությունը զբաղեցնում է 39-րդ տեղը զբոսաշրջային 119 ուղղությունների վարկանիշում, սակայն իշխանությունները մտադիր են արմատապես փոխել վիճակը։ Մեր նպատակն է 5 տարվա ընթացքում տեղ գտնել աշխարհի զբոսաշրջային ուղղությունների լավագույն տասնյակում, հայտարարել է նախարար Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվն այս տարի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել է 6.1%-ով։ Այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովի նիստում 2024 թվականի պետական բյուջեի կատարման հաշվետվության ներկայացմանը։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ Հայաստան այցելած զբոսաշրջիկների թվի անկումը գրանցվել է 6.1%-ով։ Դա հիմնականում պայմանավորված է Հայաստանի Դաշնությունից զբոսաշրջիկների թվի 23.6% նվազմամբ։ Փոխարենն ունենք Վրաստանից, Իրանից և Հնդկաստանից զբոսաշրջիկների թվի աճ, նշել է նախարարը։ Վերջին 5 տարիների ընթացքում Հայաստանի Սամանամերձ մարզերից 3-ի, Գեղարքունիքի, Տավուշի, Ուսյունիքի բնակչությունը նվազել է 40 հազարով։ Վիճակագրական կոմիտեի տվյալների համաձայն, օրինակ, եթե 2019-ին Սյունիքի մարզում 137,400 մարդ էր բնակվում, հիմա արդեն հուլիսի 1-ի դրությամբ մարզում բնակչության թիվը 117,000 է դարձել։ Բնակչության թիվը նվազել է նաև գյուղական համայնքներում 44,000-ից դառնալով 38,000-ի։ Զրուցեցինք Առավուս, Խնածախ, Խոզնավար, Կորնիձոր, Վաղանատուր և Քարաշեն գյուղերը ներառող տեղ խոշորացված համայնքի ղեկավարի հետ։ 6,000-ից ավելի բնակիչ ունեցող համայնքի բնակիչների հիմնական զբաղմունքը վարչական շրջանի ղեկավարի տեղեկացմամբ անասնապահությունն ու հողագործությունն է։ Այդ կարգի մեզ աշչուն ենք դուրս եկած, որ մարդիկ թողնում գնում են, որ ասենք տենց չկա կա, բայց շատ կա մի 2% մարդ, որ ասենք շատ քիչ է նվազել մարդկանց,
Մարդիկ իրանց հոգսերով անասնապահությամբ, ստեղ հիմնական զբաղվածությունը անասնապահությունն է, հողագործությունը։ Զբաղվում են իրանց անասնապահությամբ, իրանց հողագործությամբ, իրանց համար ապրում արարում։ Համայնքի երիտասարդների մեծ մասը գյուղում աշխատատեղերի բացակայության պատճառով աշխատում է խոշորացված համայնքներում։ Շատերը Քաջարան համայնքում են աշխատանքի անցել։ Զուտ գումարի աշխատատեղի համար կան մարդիկ, որ գնում են Քաջարանում աշխատում ու հետ են գալիս իրենց գյուղ, կոնկրետ ասենք Խնածախից, Կորնիձորից կան այս մարդիկ կան։ Համայնքի ղեկավարը հայտնեց, որ համայնքում աշխատատեղերի ստեղծման նպատակով ներդրումային մի քանի ծրագիր են իրականացրել։ Համայնքի պտուղ բանջարեղենը մթերելու, վերամշակելու համար գործարան է հարկավոր։ Օրինակ Հարաշենում մեզ իր հետ համագործակցում են Մագի Բարենի զարգացման ծրագրով, պիտի գործարան սարքեն, մի հատ պահածոների գործարան սարքվի, տարբեր մի խոսքով որտեղ ընդեղ աճում այսօր սխտորի, չեմ անում տարբեր, այսինքն գյուղատեսական, որ կարան պահածոյացված հենց մի հատ գործարան լինի, այդտեղ ատադրվի ու տեղից էլ հենց գործարանը ատադրվի, որտեղ դրախումքը մեզ ունեն կոպիտ ասած, ուտերից էլ ռեալիզացիան անի։ Գյուղում նաև Արցախից բռնի տեղահանվածներ են բնակվում, նրանց էլ աշխատանքով ապահովելու խնդիր կա, հակառակ դեպքում նրանք էլ աշխատանք փնտրելու հույսով կմեկնեն արտագնա աշխատանքի։ Սոցիալական ցանցերում, մասնավորապես Telegram եւ TikTok սոցիալական հարթակներում տարածվում է խարդախության նոր տեսակ, երբ քաղաքացիներին առաջարկում են գումարի դիմաց ձեռք բերել վարորդական իրավունքի վկայական։ Բազմաթիվ քաղաքացիներ արդեն իսկ գումար են փոխանցել եւ դարձել խարդախության զոհ։ Ոստիկանությունը հորդորում է խուսափել ապօրինություններից եւ չդառնալ խարդախության զոհ։ Նորից Անձրև, նորից Երևան ու նորից ջրի տակ անցած փողոցներ ու թունելներ։ Սա օգոստոսի 30-ին Մաշտոցի պողոտայում էր։ Պրոսպեկտի թունելում երթևեկությունը երկ կողմանի կաթվածահար էր եղել։ Երկու տասնյակից ավելի մեքենաներ էին մնացել ջրի մեջ, տեղաշարժվել չէին կարողանում։ Օպերատիվորեն ժամանել էին Փրկարարության Երևանի հրշեջ փրկարարական ջոկատների փրկարարները, ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի Պարեկները, բայց փոխարենը ոչ քաղաքային իշխանությունից, ոչ էլ վարչական շրջանից որևէ մեկը չկար։ Մի քանի ավտոմեքենաներ էին մնացել ջրի մեջ, չեն կարողանում շարժվեն, նրանց օգնության են հասել փրկարարները եւ Պարեկները։ Նույնիսկ նիվաները չեն կարողանում անցնել, որտեղ ունեն մտավախություն, որ հնարավոր է մնան ջրի մեջ։ Սա էլ է Երևանում, Երևանյան լճի հարևանությամբ գտնվող ժողովրդին հայտնի երեքնուկ կամուրջն է։ Սելավատարերի չգործելու պատճառով մեքենաները հայտնվել էին ջրում։ Երկու երեք տասնակից ավելի ավտոմեքենաներ մնացել են ջրի մեջ, չեն կարողանում տեղաշարժվեն։ Շատ ավտոմեքենաներ դուրս են բերվել քաղաքացիների եւ փրկարարների օգնությամբ։ Երթևեկությունը մի քանի ժամ կաթվածահար էր, երեք տասնյակից ավելի մեքենա մեծ դժվարությամբ դուրս է բերվել։ Հորդարատ Անձրևի հետևանքով 1.5 ժամ էլ դժվարանցանելի էր հաղթանակ կամրջի վրա երթևեկությունը։ Լարված էին աշխատում Փրկարարության Երևանի փրկարարական ջոկատի ժամանած փրկարարներն ու ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի Պարեկները։ Միայն օպերատիվ գործում են փրկարարները, բժիշկները, Պարեկները։ Պարեկները կամրջի վրա հայտնաբերել են 25-ից ավելի համարանիշ, որոնք մեքենաներից էին ընկել։